Բարի օր։ Հունվարի 23-ին կառավարությունը հավանություն տվեց կրթության և գիտության նախարարության կողմից ներկայացված զինապարտության մասին օրենքում փոփոխություն կատարելու նախագծին։ Այս նախագծի նախատեսում է պետական պատվերով և միջգերատեսչական համաձայնագրերով օտարերկրյա ուսումնական հաստատություններում սովորողներին այսուհետ տարկետում տալ միայն կառավարության կողմից ստեղծված հանձնաժողովի և գրավի պայմանով, հանձնաժողովի որոշմամբ և գրավի պայմանով։ Այսօր Պատրիազմի և Խաղաղության Լուսաբանման ինստիտուտի նախաձեռնությամբ քննարկելու են կառավարության այս որոշումը։ Մեր բանախոսներն են Կրթության և Գիտության նախարարության Արտաքին կապերի և Սփյուռքի վարչության պետ Տիգրան Սահակյանը, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի ղեկավար Աշոտ Բլեյանը և պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Հովհանես Հովհանեսյանը։ Ես Զարա Ղազարյանն եմ և այսօր իմ գործընկեր Աղավնի Եղեզարյանի հետ կվարեմ այս քննարկումը։ Աղավնի, շնորհակալություն։ Մինչև քննարկման անցնելը և առաջին հարցն ուղղելը թերևս մեկ պարզաբանում հատկապես լրագրողների համար, որ 8.5 միլիոն գրավի պայմանի կարգը գործում է դեռևս 2002 թվականից, ուղղակի այն վերաբերում էր միայն անձնական նախաձեռնության արտերկրաբուհերում սովորողներին, իսկ այժմ փաստորեն այս նախագծով այն վերաբերելու է նաև պետպատվերով և միջպետական համաձայնագրերի արդյունքում ընդունված ուսանողներին։ Պարոն Սահակյան, կխնդրեմ, որ սկզբից դուք հակիրճ հնարավորինս ներկայացնեք, ինչ փոփոխություն է նախատեսվում և նաև հիմնավորեք, թե ինչու է այս փոփոխությունն արվում։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր թեմա է կարծարծում, որովհետև հասարակությունը կարիք ունի ինֆորմացիայի, որով քանզի դրա բացակայությունը բերում է տարաբնույթ մեկնաբանությունների։ Կրթության և Գիտության նախարարության կողմից նախաձեռնվել է զինապարտության մասին օրենքում փոփոխություններ կատարել, որով ոչ թե վերանում է տարկետում տրամադրելու իրավունքը, այլ տարկետումը տրամադրվելու է այսուհետև կառավարության կողմից։ Ինչով է պայմանավորված այս որոշումը։ Նախ մի փոքր ներկայացնեմ իրավիճակը արտերկրում սովորելու հետ կապված։ Կրթության նախարարությունը մոտ 50 միջպետական, միջկառավարական, միջգերատեսչական համաձայնագրեր ունի, որոնց շրջանակներում իրականացվում է նաև կրթաթոշակային ծրագրեր։ Մենք այս պահին մոտ 10-12 երկրների հետ իրականացնում ենք այդ կրթաթոշակային ծրագրերը, փոխարինակումներ ենք իրականացնում և ասեմ, որ տարեց տարի ավելանում է դիմորդների քանակը։ Ժամանակին այս ոլորտը շատ ազատ է թողնված եղել, այսինքն բոլորին առանց որևիցե սահմանափակումների, առանց որևիցե խոչընդոտների տրվել է տարգետում, այսինքն բոլոր նրանք, ովքեր ունեցել են տարգետման խնդիր, այսինքն զինապարտ են եղել, նրանց ավտոմատ կերպով օրենքի այս կետով տրվել է տարգետում, բայց սա վերջին մի քանի տարիների ընթացքում չարաշահվել է և մենք մոտ 3 տարի արդեն ուսումնասիրություն ենք իրականացնում և մեր ուսումնասիրությունների արդյունքում մենք հանգեցինք այն եզրակացության, որ պետք է հստակեցվի, կանոնակարգվի այս հարցը և մենք նախաձեռնություն ցուցաբերեցինք, սրան հաջորդելու է երկրների բուհերի և մասնագիտությունների հստակ ցանգի սահմանում, որ բուհեր և որ մասնագիտություններ ընդունվելու պարագայում արդեն հարցը կքննարկվի կառավարությունում և կառավարության որոշումով արդեն կտրվի տարգետում։ Մի քանի հիմնավորումներ ասեմ, թե ինչու մենք այս որոշմանը հանգեցինք։ Նախ մենք հնարավորինս փորձում ենք փակել բոլոր այն սողանցները, որով մարդիկ փորձում են խուսափել ծառայությունից և մեր հիմնական քաղաքականությունը միտված է նրան, որ մարդու կրթությունը ստանալու, կրթություն ստանալը չպետք է պայմանավորված լինի բանակից խուսափելով, այսինքն եթե մարդ ուզում է սովորել, ինքը պետք է նպատակային սովորի, այլ ոչ թե բանակից խուսափելու համար մեկնի։ Սա ցույց է տալիս առաջին հերթին դիմորդների վարկաբանությունը,
Մեր մոտ դիմորդները գալիս են եւ քանի որ սահմանափակում չունենք, դիմում են բոլոր կրթաթոշակային ծրագրերին, կապ չունի որ երկիր, որ բուհ, որ մասնագիտության։ Եվ սա նրանց հիմնական, այսպես ասեմ, մոտիվացիան մի տեղ ընդունվենք, միայն բանակից խուսափենք։ Մենք մոտ 200 ուսանող ենք գործողում արտերկիր տարեկան, եւ երբ որ նայում ենք այդ ցուցակները, 80-ից 90%-ը արական սեռի ներկայացուցիչներ են, եւ որոնք զինապարտ են։ Եվ մեր մոտ ստեղծվում է արհեստական մրցակցության մի մտնոլորտ, որի արդյունքում շատ աղջիկներ, շատ երիտասարդներ, որոնք ծառայել վերադարձել են, շատ երիտասարդներ, որ այդ խնդիր չունեն ծառայության հետ կապված, ուղղակի հնարավորություն չեն ունենում մեկնելու։ Նայեք, պարոն Սահակյան, կա որևէ ցուցանիշ հստակ, ստատիստիկա, որ այսքանը վերադարձել են, այսքանը չեն վերադարձել, եթե արդյոք վարվում է պետպատվերով, միջպետական համաձայնագրերով մեկնած ուսանողները եւ թե անձնական նախաձեռնությամբ։ Ուրեմն արտերկրում սովորելու սա շատ մեծ թեմա է, եւ երևի այսօր չենք հասցնի այդ հարցը ամբողջությամբ ներկայացնել։ Արտերկիր մեկնելու համար մի քանի ճանապարհներ կան, դրանցից մեկը նաեւ կրթության նախարարության կողմից իրականացվող միջպետական կրթաթոշակային ծրագրերն են։ Անձնական նախաձեռնությամբ մարդիկ կարող են մեկնել, կարող են մասնակցել տարաբնույթ մրցույթների, տարբեր դրամաշնորների, տարբեր կրթաթոշակային ծրագրերի, բայց այն, ինչ որ իրականացնում են կրթության վիճան նախարարությունը, իրականացնում է միջպետական, միջկառավարական, միջգերատեսչական համաձայնագրերի հիման վրա, եւ սա փոխանակում է։ Իհարկե, կառավարության այս որոշումով դրան չի փակվում։ Հակառակը, այն անարդարությունը, որ կա, անհավասարությունը, որ օրենքով սահմանվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, հա, օրենքով է սահմանվել, հա, փաստորեն պահպանվում է։ Ուղղակի այդ մարդկանց շրջանակը նեղացվում է, այսինքն այստեղ էլ օլիգարխացվում ընդամենը։ Եվ դա թույլ տար չէր կարելի։ Այն որ պիտի հանել հանրապես բացառությունները որևէ ձևով վերջացնել այդ թեման, որովհետև կառավարության այդ որոշումից եմ ես կարդում տեղեկանքի մեջ։ Ես տեղեկանքից եմ մեջ բերում։ Միայն կրթական որոտար երկրյա բուհում սովորելը ուղված լինի անձի միայն կրթական կարիքները բավարարելու։ Անձը ու իր կրթական կարիքները, կներեք, մեր ինչ գործնա, ձեր ինչ գործնա, որ բուհն անդրում, որտեղ է գնում սովորելու, ինչու է սովորում, կվերադառնա Հայաստան ներողություն, չի վերադառնա, դուք այդ բոլորը չգիտեք, չեք էլ կարող իմանալ։ Իր կարիքները բավար, հայաստանյան բուհում է սովորում, թե ոչ հայաստանյան բուհում է սովորում։ Մենք նպաստում ենք, որ կրթական նախապատվություն տալ մաքսային միության բուհերին հասկանալի պատճառներով։ Ես ասում եմ, վերացրեք կրթականությունը։ Ուզում եմ վերացրեք տարկետումը սովորելու հետ կապված։ Զինապարտ է մարդը քաղաքացին 18 տարեկան, ավարտում են դպրոցը, զինապարտ են։ Իրաց պարտքը պիտի կամ կատարեն, կամ չկատարեն։ Եթե չի կատարում, կներեք, խուսափում ա զինծառայությունից, քրեական, ուրեմն հանցանքա կատարում։ Ու գնում ա բարեխիղճ կատարում, սա ի՞նչ թեմա է, որ 2014 թվականին քննարկվեն էլ այդքան լուրջ ձևով։ Ես ընդհանրապես համարում եմ, որ Հայաստանում արդարության հաստատման հետ կապված բան, եթե լինի, պիտի սկսվի այստեղից։ Ես կողմ եմ պայմանագրային զինծառայությանը, հարցը դա չի։ Ես պնդում եմ, որ պետք է 1 տարով դառնա պարտադիր զինծառայությունը, հարցը չի, որ բանակում լիքը գործ կանելու, դրա մասին չի խոսքը։ Ես ասում եմ, չի կարելի օրենքում ստեղծել այդ խողովակը։ Խուսա, ու ի՞նչ է ստացվում, տեսեք, որ ես չեմ կարող դա հանդուրժել։ Ստացվում է, որ մարդը չի ծառայում, գնում է իբր սովորում, իբր պաշտպանում է, գիտությունների տեխնատուրա դառնում ու ազատվում է, չէ՞, հանուն Հայաստանի Հանրապետության, պատկերացնում եք։ Դուք բայց բանում ուրիշ բան եք գրում, եւ կյանքում ուրիշ բանա։ Իսկ այն մյուսը, փաստորեն որ ծառայում է, իրական ծառայությունը կատարում է, նա ով է։ Մենք եւս բանվելյան փորձում ենք տարանջատել կրթության իրավունքը։ Դուք ես ձեզ չեք տարանջատում, պարոն Սահակ, դուք ընդամենը երկու նորմատիվ փաստաթուղթ, մեկը կրթության գիտության նախարարի հարգելի հրամանով եւ պաշտպանության նախարարի համաձայնությամբ
տեղեկանքով արվող բան է, այդպես ասենք, տեղեկանք, եւ կառավարության 2002 թվականի բերում եք այս կարդամ օրենքը, այսինքն օրենքում առաջարկվող փոփոխությունը։ Օրենքի կետերին դեռևս Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած դեպքերում եւ կարգով ինչ համար կներեք որևէ փոփոխություն։ Ինքնանպատակ չեն մեր համար միջպետական ծրագրերով կրթաթոշակային ծրագրերը իրականացնելը, որովհետև մենք Հայաստանի Հանրապետությունում կան մասնագիտություններ, որ Հայաստանի Հանրապետությունը բայց ես ասում եմ մի իրականացեք, ես ասում եմ թող ծառայի դառնա 20 տարեկան, գուցե մենք մի օր գանք 21 տարեկան, 22 տարեկան թող որոշի սովորի, թող դիմի Հայաստանի կառավարությանը, թող բյուջեից փող ստանա, թող գործատուները փող տան, ես սովորելուն ոնց կարող եմ, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը իր նշանաբանը սովորել, ես դրա մասին չեմ խոսում, ես ասում եմ վերացեք քտրականությունը, զինապարտությունը անջատեք մարդու կրթության հետ, եւ առևտուրը կդադարի, կխնդրեի ձեր տեսակետը, կա այստեղ կրթության իրավունքի ոտնահարում, սահմանափակում, եւ արդյոք կա արական սեռի ներկայացուցիչների նկատմամբ քտրականության դրսևորում։ Ուրեմն խնդիրը ներառումն է, թե առաջին հերթին ինչի համար է որևէ օրենք ընդունվում, այսինքն որն է նպատակը։ Ես որ կարդացի տեղեկանքները եւ հիմնավորումները, այդպես էլ չհասկացա, որտեղ մի քանի նպատակ էր նշվում, առաջին բանակ, հետո մյուս կողմից ասում են բանակի խնդիր չկա, պաշտպանության նախարարությունը ասում է բանակի խնդիր չկա, մենք նման խնդիր չունենք, մյուս կողմից ասում է արդարության վերականգնում։ Հիմա ցումորով ասեմ, մենակ այդտեղ էր մնացել արդարությունը վերականգնենք, սաղ տեղերը արդար էր մեր Հայաստանում, այդտեղ մնացել էր բացը, նույն ձևի 2004 թվականին, երբ որ հիշում ենք, նույն նմանատիպ ինչ որ բան եղավ, բայց այս ժամանակ ուսանողները ոտքի կանգնեցին, բանը չնայած այսօրվա նախաձեռնությունը տարբերվում է դրանից, ասեմ իմ կարծիքը հստակ, որ ինչու է կառավարությունը այդ դեպքում կնքում միջպետական համաձայնագրեր, եթե արական սեռի ներկայացուցիչներին չպետք է իրավունք տրվի գնալու սովորելու, թեկուզ մի քանի հոգի ներկայացուցիչների հետ չի կապված խնդիրը, բայց տարկետումը իրան չի վերաբերվում զինապարտների հետ, այսինքն եթե հիմնականում զինապարտ են արական սեռի ներկայացուցիչները, կանեք եկեգական սեռը զինապարտ չի դրա համար, եւ եթե նույնիսկ մի քանի հոգի էլ հետ չեն գալիս, ինձ թվում է դա մեծ ուրեմն բան չի, հարված չի մեր պետության ու պետական շարին, դեռ ավելին այդ երեխեքը, որ այնտեղ PhD են անում եւ MA են անում, մնում են օտարերկրաբուհերում, ավելի օգուտ են բերում Հայաստանին, քան թե նրանք վերադառնան այստեղ եւ ասենք քիմիայի, մոլեկուլյար ֆիզիկայի մասնագետը 30,000 դրամով չիմանա ինչ անի Հայաստանում։ Ես Քեմբրիջի համասարանում հանդիպել եմ մի տղայի, որը այդ գրավը, իր տունը գրավը էր դրել եւ գնացել էր այնտեղ, փայլուն գիտնական է դարձել նա այնտեղ եւ անհատական ծրագրով կառավարության գնացել է, բայց ինչ պատմեց ինքը ինձ, ինչ քաշքշուկների միջով անցել մինչև հասել իր գործը կառավարություն, եւ ովքեր են իր հետ եղել այդ ցուցակի մեջ, այսինքն եղել են մարդիկ, ովքեր ընդհանրապես գիտ, ասում եմ ես այդ քաշքշոցի ընթացքում որևէ մեկին չհանդիպեցի, այսինքն գնում են ղրիմի տեխնոլոգիական ինչ-որ մի ուսումնարան եւ դա կառավարություն նրանց տալիս է տարգետում, այսինքն միայն նրա պատմածից ես հասկացա, որ կոռուպցիոն ռիսկերը եւ այսպես ասենք հովանավորչությունը դրանով չի վերանալու, այսինքն եթե մեկին ուզենան ուղարկեն ինչ որ մի բու, այդ եթե լույս հիմնադրամի նման հստակ սահմանված ցանկ լիներ, ասենք այս ցանկով են միայն այս համասարաններ ընդունվածներին միայն տրվում տարկետում, դա ինչ որտեղ ես կհասկանայի, բայց տալ բոլորին կառավարության բանով դա չի վերացնի եւ չի վերականգնի արդարությունը ըստ իմ համոզմամբ, որևէ ձևով հնարավոր չի վերացնել ձեր ասած ինչ անշարակում լույս, հա ամեն ինչ շատ ճիշտ է, հետո ինչ, ես ասում եմ չսովորի, կրթաթոշակ չստանա, տեսեք ինչ է ստացվել, նույն բանակից ազատվելը, գրել ենք գիտությունների տեխնատուի աստիճան ունեցողները, չէ՞, եւ անցյալ տարի 500 գիտությունների տեխնատու ունենք, որոնց ճնշող մեծամասնությունը բնականը արական սեռի է, ունեք ուսումնասիրություն, թե քանիսնա գիտությունների տեխնատու դարձել, որպեսզի չծառայի, չունեք, չեք կարող ունենալ, հայ մարդուց կարող եք ճիշտ իմանալ ինքը ինչ է մտածում, սա մեկ, երկրորդ ինչ է ստացվում, ես գնացել եմ ծառայել եմ 18 տարեկան, ընդունեմ, հա եկել եմ, կանցել եմ աշխատանքի եւ այլն, 24-26 30 տարեկանում պաշտպանել եմ, ունեցած 2 տեղի մարդ, այսինքն
Պաշտպանելը ինչով է կապում անգամ գիտությունների տեխնացույին պարտքը հայրենիքի նկատմամբ կատարելու։ Սա ինչ բան է։ Ճիշտապես ես զարմանում եմ, որ մենք կարող ենք հանգիստ քննարկել այս հարցերը։ Այդտեղ գիտեք մի բան է հնարավոր, Վահան Տերյանի ասած ցխական մտածողությունը չհաղթարելը։ Այսինքն այդպես էլ քաղաքացիական մտածողությունը չկա, որովհետև մենք մտածում ենք մոր, որ մեր երեխան, իմ աղբոր երեխան, ես այդպես ենք կարդում։ Իմ երեխայի, իմ եղբոր երեխայի աչքերով ենք նայում։ Մենք չենք նայում, որ քաղաքացիական հասարակությունը, որտեղ խտրությունը որևէ ձևով պետքա բաց արվի, որտեղ արդարությունը հենց պետքա սկսվի այդտեղից, որ իշխանության զավակները պիտի գնան ծառայեն, եւ ծառայեն ամենալավը։ Եվ լավա թող սովորում, թող ավելի լավ սովորի, էլ ավելի լավ սովորի, բայց իր ծառայությունը կատարի։ Վերջ։ Մենք մեր կարծիքնա, որ հիմա ինչ քննարկի, ես անգամ չգիտեմ ինչ քննարկի։ Հենց քննարկել, դուք սկսում եք սահմանադրությամբ խտրականության այդ բանը բանալ։ Շնորհակալություն, պարոն Գուլյան։ Եթե գրավի գումարի ներողություն եմ խնդրում, գումարի չափին անդրադառնանք, բոլորիդ եմ հարցս ուղում, հա, ըստ ձեզ 8.5 միլիոնը ողջամիտ գումարի չափ է։ Մեր օրերում հաշվի առնելով սոցիալ-տնտեսական իրավիճակով կարող է, որ մի ուսանողը կարող է իրեն թույլ տալ 8.5 միլիոն դրամի չափով գրավ թողնել։ Բոլոր քննարկումներում, բանավեճերում ես փորձում եմ հետևյալ կետերի վրա ուշադրություն դարձնել։ Մենք պետք է հստակ տարանջատենք երկու բան. նախ կրթության իրավունքը եւ պետության հանդեպ պարտավորությունը, այսինքն այստեղ բանակում ծառայելը եւ կրթություն ստանալը բացարձակ իրար հետ չեն բախվում։ Մենք փորձում ենք հստակություն մտցնել եւ նաեւ օրենքում ճիշտ է, մենք կմեղադրեն նրանում, որ երկակի ստանդարտները ինչ որ սողանցներ թողում ենք, բայց մենք որոշակի բացառիկ մասնագիտություններով, բացառիկ տաղանդների համար պետք է թողենք այդ հնարավորությունը։ Եթե 2 տարի հետո հնարավոր չի դա լրացնել, ասկին դուք ինչ եք ասում։ Դուք ուզում եք ասել, որ դա չի արված Հայաստանի իշխանավորների, օլիգարխների, հայտնի մարդկանց երեխաների համար։ Դուք էլ չեք կարող ասել, որովհետև դա իրականություն է, որովհետև դա բան է, որը ցանկացած մեկը գիտի։ Որովհետև այն 10%-ը, որ մենք դրել ենք անվճար, դուք տեսեք ինչ են կարել։ Բուհի ընդունելության քննությունները հիմա կսկսվեն։ Հիմա կսկսվեն։ Մենք ինչ են գրել ստացիոնար բաներում սովորող, ինչ ստացիոնար հերակամարտ վիրավունքը չի որը կընտրի։ Ինչ կապ ունի դա զինվորական ծառայության։ Հետո գրել ենք անվճար։ Իբր քիչ էր որ անվճար արդեն։ Հիմա մի հատ էլ պարգևատրում ենք, ասում ենք բանակում մի ծառայ, այլ քես տարկետում ենք իբր տալիս։ Ինչի հարցում եք։ Վերացեք մարդիկ, ուզում ասում սովորի, ես դեմ չեմ կրթաթոշակին, տվեք ինչքան ուզում եք։ Եթե ուրեմն սահմանված հրապարակային կարգով արվում, ինչպես դուք հիմա 8.5-ը ասացիք, իսկ Քեմբրիջի համալսարանում տարին 50,000 կամ 40,000 դրամ ուծելը բարձր է թե ցածր է։ Օրինակ, ես այդ չեմ քննարկում, դրանք կրթության իրավունքի իրացման հետ կապված հարցեր են, բայց դուք այդ մի տարվա, երկու տարվա ծառայության հետ հենց կապում եք, հա, ու սկսվում է, դուք պաշտպանում եք այս իշխանական նախագիծը, որը արդեն քանի տարի է համառորեն։ Դուք նայեք, վերցրեք զինապարտության մասին օրենքը, տեսեք սկզբից բոլոր ստացիոնար բուհերում էին, որոնք պետական պատվերով էին ընկնում, հետո ասին շատ կլինի, նեղացրին, թողեցին 10%-ը։ Իսկ դուք ուսումնասիրել եք այդ 10%-ը, որ ընդվում են հիմնականում արական, քանիսն է ընդվում բանակից տարկետում ստանալու համար, չեք ուսումնասիրել, չեք կարող։ Եվ ինչ է քտրականություն դնում բուհերի մեջ։ Ամեն մարդ ազատանտրելու իր բուհը սովորելու, իր կյանքը պլանավորելու, իր ծրագիրը կվերադառնա Հայաստան, չի վերադառնա, էլի ինքը ազատ է դրանում։ Իրենց անջատեք, հա, ստեղծեք բաց համակարգ կրթաթոշակներ տրամադրելու, այդտեղ տվեք այն մասնագիտությունները, որ Հայաստանը կարիք ունի, այդտեղ պայմանագիր կապեք, ինչ ուզում եք արեք հրապարակային, եւ կբերեիք արդեն այլ որոշում։ Եվ ես որպես կրթության գործի կազմակերպիչ կմասնակցեի այդ քննարկմանը։ Հիմա ես ընդամենը ասում եմ, որ սրանով ավելի խտրական դարձավ։ Դարձավ ավելի նեղ թվով մարդկանց համար, որովհետեւ առաջ եթե գոնե մի 100 մարդ կար, որ ընկնում էր այս բանի տարընթերցման տակ, այդպես ասեմ, հիմա այդ 100 մարդիկ բարձր, այդ 100 մարդկանց մեծ մասը շատ լավ սովորող մարդիկ էին։ Շնորհակալություն, պարոն Բլյան, հնարավորություն տանք պարոն Հովանիսյանը նույնպես անդրադառնա 8.5 միլիոնը։ Իսկ 8.5 միլիոնը իհարկե ողջամիտ չի, ինչ առումով, որովհետև եթե մարդը որոշել է չվերադառնալ,
նույն այդ նշված համասարաններում նա կգտնի գործ, մի քանի ամսում կհավաքի այդ 20,000 դոլարը, կուղարկի այդ 20,000 դոլարը, թեկուզ ըստեղ իր տունը կորցնելու գնա, որովհետև շատեր իրաց տունն են գրավ դնում, կուղարկի այդ գումարը եւ ինքը այդ գումարը շատ արագ կաշխատի, կվերակնի, այսինքն դա որևէ կերպ չի կարող կանգնեցնել մարդը, որը հենց այդ 20,000 դոլարն ա վերադարձել, որը որոշել է, եթե նա որոշել է, որ պետք է մնա արտերկրում, նա կմնա, իսկ եթե որոշել է, որ պետք է վերադառնա, վերադառնալ է, օրինակ մարդ կար, որ հելիումով փորձեր անում եւ ասում են, որ նման հելիում նախ չկա եւ այդ սարքից չկա, որպեսզի ես կարողանամ գամ եւ իմ փորձերը անեմ բնական գիտությունների գծով, ինչու վերադառնամ, այսինքն ինչ անեմ գամ Հայաստանում, նա չի կարող առաջ ընթաց ունենալ եւ այդ մարդը բնականաբար եւ այդ մարդը մնալով ասենք Քեմբրիջում, վաղը միսօր մենք հպարտանալու ենք, որ Քեմբրիջում ունենք որևէ մի հայտնի գիտնական ու նա շատ ավելի օգուտ է տալու այնտեղ գտնվելով, քան թե նա գա Հայաստան եւ որևէ գիտահետազոտական ինստիտուտի փտած է կոմպյուտերների առջև իր կյանքի օրերը անցկացնի, այսինքն այդ տեսանկյունից կան երկրներ, որոնք մտադրված արտահանում են նույնիսկ իրենց գիտական ուժը, եւ եթե այսօր գնաք եվրոպական շատ երկրներում, կտեսնեք համարը բոլոր համասաներում կան թուրք պրոֆեսորներ, որոնք խրախուսում են, Թուրքիայից ուսանողներ են գալիս, խրախուսում են իրանց ուրեմն ուսանողներին, ամեն կերպ աջակցում, օգնում են, որպեսզի կրթություն ստանան, ինչը մեր ուսանողները նման հաճույքից շատ դեպքերում զրկված են։ Ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ դուք հիմա ասում եք այն, ինչ որ ուզում է նախարարությունը անի եւ բախվում է հասարակական դժգոհություններին, այսինքն երբ որ մենք առաջարկում ենք ընդհանրապես հանել տարեկետումը եւ դա ընդհանրապես չկապել կրթության հետ, հասարակությունը բողոքում եւ մեզ մեղադրում է տարաբնույթ բաների մեջ։ Երբ որ մենք ասում ենք, որ պետք չի պարտադրել մարդուն վերադառնալ Հայաստանի Հանրապետություն, մեզ մեղադրում է նրա մեջ, որ մենք վատնում ենք պետության փողերը, դրանք նպատակային չեն, ինչու մենք չենք պարտադրում, եւ դա անում են բազմաթիվ մարդու իրավունքների նախարարությունը, նախարարությունը կառավարությանն է հակադրում։ Ինչի կառավարությունը, որ այս կուտակայինը բանը որոշում կայացրեց, իրան հասարակության կարծիքը հետաքրքրեց։ Իհարկե հետաքրքրում։ Որտեղ է հետաքրքրում։ Ուզում եմ ասեմ, այդ խնդիր չկա, սա իրոք քաղաքական, ես մի բանում համաձայն եմ ձեր հետ լրիվ, սա քաղաքական որոշումն է պահանջում, կամք եւ առաջի դեմքը հանրապետության եւ վարչապետը եւ կրթության եւ գիտության հարգելի նախարարը, ես պաշտպանության նախարարին ասացի, քանի դուք ես հարցը չեք լուծել, դուք պաշտպանում եք, գիտեք ուրիշ բան է, երբ որ մարդ խուսափում է զինծառայությունից, որովհետև բան անօրինական ճանապարհով չէ, նա գոցում է քրեական հանցանք, ինքը գիտի, որ ինքը հանցավոր չան, բայց ուրիշ բան է, որ մենք օրինականացրել ենք այդ խուսափելը մեծ թվով քաղաքացիների համար, ընդforum հայտնի մարդկանց երեխաների, եւ մենք եւ ես ինչի եմ անընդհատ դաշեշտում, ու ես չեմ ուզում, որ հիմա այդ քննարկումները գնա այդ բանով, որովհետև այստեղ հարգելի Հովանեսը հենա գրել է, օտարերկրյա բուհերում ուսում ստանալը պարտադար զինծառայությունից խուսափելի միջոցի վերածելու դեպքերը բացառելու նպատակով, սա գրել է, այսինքն ես ուզում եմ ասեմ, կառավարության որոշման պարզաբանումի մեջ է գրված, նպատակ է դրել, եւ այս ձևով իհարկե այդ նպատակին չեք հասնելու։ Պարոն Սահակյան, գուցե մենք այս պահին չենք հասնում այն նպատակին, որը ի վերջո բոլորս ուզում ենք, այսինքն կրթության իրավունքը չպետք է հակադրվի բանակին ծառայելուն, այսինքն եթե դու սովորում ես, պետք է գնաս սովորելու, մի օր կհասնենք մենք, բայց այս պահին գոնե մենք գտնում ենք, որ սա քայլ է, որով մենք հնարավորինս կբացառենք նմանատիպ դեպքերը, որովհետև Տիգրան ինչ էի ասում։ Ներեցեք պարոն Բլեն, Մենք շատ երիտասարդներ ունենք, իրապես տաղանդավոր երիտասարդներ, ես ձեզ կարող եմ տրամադրել բոլոր մեր գործուղված ուսանողների ցուցակները, եւ դուք կհամոզվեք, որ նրանց մեջ ես համենայն դեպս չի եղել մարդ, որին ինչ որ ինձ պարտադրել են, որ նրան ասենք օգնենք, օժանդակենք, մեկն ինչ որ միտեղ սովորելու։ Պարոն Սահակյան, 8.5 միլիոնի հարցին կուզեի, որ դուք 8.5 միլիոնի հարցը, ես ձեզ ասեմ, հասկանալի է, որ մինչ այժմ 2002-ից կարգը գործում է եւ դա անձնական նախաձեռնությամբ, դա ուրիշ հարց է, երբ որ ուսանողը գիտի ինքի վիճակի է, նոր սկսում է սովորել, բայց եթե պետ պատվերով սովորող, այսինքն գոյություն ունի այդ տարբերակը, պետ պատվեր միջպետական համաձայնագրեր, այսինքն
Ուսանողը, որը կարող է դրսում սովորել, բայց չունի այդ 8.5 միլիոն, այդ դեպքում ինչ արվում։ Ուրեմն, կարծում եմ սոցիալական բևեռացման հարց է լինում։ 8.5 միլիոն լրացում։ Ուրեմն, արտերկրում սովորել ցանկացողները մանավանդ միջպետական միջկառավարական ծրագրերով, գուցե այլ կրթաթոշակային ծրագրերով, այլ պայմաններ, պետք է պատրաստ լինեն, որ դա ամբողջությամբ դա ձրի չի։ Դա ինքը ենթադրում է բավականին ծախսեր։ Ես էս օրինակներ բերեմ, օրինակ Չինաստանն ենք մենք գործում ուսանողներին, որոնց մենք կրթաթոշակային ծրագրի շրջանակներում գործուղելու պարագայում, նրանք ստանում են կրթաթոշակ հանրակացարան եւ իրենց ուսումը անվճար է, բայց միայն ինքնաթիռի տոմսը մոտ $2,000 արժի, եւ նրանք եթե տարվա մեջ երկու անգամ գնան գան, կստացի, որ իրենք պետք է պատրաստ լինեն տարեկան $4,000 ծրագրի։ Հասկանալի է, որ որոշակի կերպով գուցե հնարավոր է ինչ-որ հնարավորություններ սահմանում, բայց հենց դնելու սկզբից ասել, որ եթե դու չունես այդ 8.5 միլիոն գրավը, չես կարող գնալ։ Մենք նաև փորձում ենք այնպես անել, որ կրթաթոշակային ծրագրերով չմեկնեն նրա համար, որ մոդայիկի արտերկրում սովորել, որտեղ մենք ունենք բազմաթիվ մասնակիցներ, որոնց գծով կարելի է լավ կրթություն ստանալ հենց Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն միայն արտերկրում սովորելու համար պետք չի գնալ հասնել, ասենք օրինակ մարդիկ կան, ին մոտ գալիս են խորհրդատվության, եւ երբ որ ես ներկայացնում եմ որոշ երկրների որոշ բուհեր, որոնք իրենք ընտրել են, նրանք համոզվում են, որ Հայաստանում այդ բուհերը ավելի լավ են դասավանդում։ Ես կրթության որակը չեմ քննարկում, պարոն Սահակյան, կներեք, բայց հիմա որպես քաղաքացի ես նախագծից հետո իմ մոտ տպավորություն է, որ ստացվում է, որ իսկապես սոցիալական բևեռացում է լինելու կրթական ոլորտում, եւ դրսում սովորելու են նրանք, ովքեր ունեն հնարավորություն գրավի։ Դա կրթության նախարարության պետության կողմից իրականացվող ծախս է։ Այսինքն, եթե մենք ուղարկում ենք արտերկիր սովորելու, մենք պարտավորում ենք նաև արտերկրից եկած ուսանողներին մեր մոտ պահելու փոխադարձ ծրագրթաթոշակային ծրագիր, այսինքն ստացվում է, որ պետությունը իր կողմից ներդրում է անում նպատակային կրթություն ստանալու, եւ երբ որ ինքը ներդրում է անում, ինքը իր պայմաններն է որոշակի առումով թելադրում։ Դրանցից մեկը մենք ուղարկում ենք, գործողում ենք որոշակի մասնագիտությունների գծով եւ պարտավորեցնում ենք, որ նրանք վերադառնալուց հետո որոշակի պետության հանդեպ պարտավորություններ պետք է ունենան։ Այսինքն նույն վերադառնալը Հայաստանի Հանրապետություն, լիովին պետությունը կարող է, չես ուզում մի մասնակցի կրթաթոշակային ծրագրերով, անձնական նախաձեռնությամբ գնա սովորելու, բազմաթիվ այլ ծրագրեր կան։ Եթե դու ընտրում ես պետության կողմից տրամադրվող կրթաթոշակային ծրագիր, ապա դու պետք է պարտավորված լինես նաև ընդունելու այն պարտավորությունները, որ պետությունը ներկայացնում։ Ես կուզեի բանավեճներ, Արամ, ես կարող եմ ձեզ հարցնել, օրինակ, որ 18 տարեկան հարական սերի տղան հիմա ավարտում է եւ պետք է դիմի հայաստանյան որևէ բու, ինքը պետք է ներկայացնի նախազորակոչկային այդ հաշվառման թող, պետք է ներկայացնի, որ հաշվառված է, պետք է ներկայացնի օրենքով պահանջում է, դա իրավունքի խախտում է, իրավունքի խախտում չի, օրենքով պահանջում է։ Հիմա եթե մենք դնենք, պահանջենք, որ բոլոր բուհեր արդ երկիր սովորում են մյուս, պիտի իրան զինապարտության, հա, այդ բանը կատարած լինեն, այսինքն ծառայած մարդիկ կարող են դիմել, դա իրավունքի խախտում կլինի։ Դուք ինչի՞ ես տարբերակը համառորեն հանում եք օրակարգից, եւ եթե մարդը գնա ծառայի ձեր կարծիքով արտասահմանում սովորողների թիվը պահանջը կպակասի, թե կմեծանա, դա ինչ ուզում ա լինի, կլավանա, կպրծնենք այս պատմությունից։ Հիմա նայեք իմ աղջիկը Շուշան Բլեյանը, հա, մեր շրջանավարտը, կոնսերվատորիա ընդունվեց սովորելու, անվճար ընդունվեց սովորել, շատ լավ է, հետո որոշեց իր քրոջը, որ չէ, ինքը պետքա Վիեննայում սովորի, Վիեննայի կոնսերվատորիան, գնաց, տանջվեց, չարչարվեց, նստած են Շուշանի ընկերները, գիտեն, ընդունվեց եւ այլն։ Հիմա դա իմ մեր ընտանիքի հարցն է, հասկանում եք, դա Հայաստանի Հանրապետության հարցը չի։ Այսինքն եթե Շուշանը կդառնա հայտնի երգչուհի օպերային, կերկի, մենք մտածում ենք, երազում ենք այդ մասին, բայց միևնույնն է, դա իր անձնական հարցն է, դա որևէցի ձևով ինքը հիմա նստած փորձում է կրթաթոշակներ գտնել, որ կեցության մյուսի հարցերը լուծի։ Եթե Հայաստանում կլինեն այդպիսի ֆոնդեր, շատ լինեն մասնավոր անատների, Սամվել Ալեքսանյանի մյուսի, որոնք կրթաթոշակ կտան, բայց միայն այն մարդկանց համար, ովքեր իրենց պարտքը հայրենիքի առաջ կատարել են, նրանից հետո գնա սովորի, խրախուսենք սովորելը։ Վերջի մի հատ բանի էլ կուզեի անդրադառնալ կրթության ընդհատման հարցին, այսինքն
դա այդ հարցը մենք 2004-ին էլ բավականին լուրջ քննարկեցինք, եւ երբ որ մարդուն իր կրթության այսպես են ամենաթեժ պահին, երբ որ նա ծառավ է ուսման, ուզում է սովորել, նրան վերցնում 2 տարի կտրում են գիտությունից եւ հետո հետ գալուց հետո ասում դե շարունակի գիտությամբ զբաղվել, շատ մարդիկ ուղակի չեն զբաղվում, ես դա իմ փորձից եմ ասում համասանական դասավանդումից, երբ որ շատերը ուղակի երբ որ գնում են, հետ գալուց հետո այլևս նրանց մոտ ցանկություն չկա արդեն ամուսնանալ, ընտանիք, աշխատանք եւ այլն եւ այլն, եւ այլ գիտությամբ զբաղվելու խնդիրներ չկա։ Եվ միևնույն մեկ հարցի, բնականաբար գաղտնիք չէ եւ ուրեմն եւ գրված է այդտեղ, որ սա եւ նմանատիպ քայլերը արվում են բանակի, այսպես ասենք, մեկ կաթիլ ավելացնելու համար, բանակայինների զորակոչիկների համար։ Ասեմ դες, որ ժամանակն է եւ շատ վաղուց եկել է ժամանակը, որ բանակը անցնի զինվորական ծառայության, եւ բնականաբար բոլորս էլ Հայաստանում ենք ապրում, գիտենք, որ ինչպիսի մեթոդներով են բանակից խուսանավում։ Քաղաքակիրթ երկրներում, երբ որ տեսնում էին կաշառք կա ինչ որ ոլորտում, ինչ որ ձեւ, որ չեն կարողանում դրա դեմ առնել, դրանք փորձում են օրինական ճանապարհով դա բերել օրինական դաշտ եւ այդ հարցը լուծել։ Հիմա հարցի լուծման իմ առաջարկը նրանումն է, որ եթե միևնույնն է, պետությունը չի կարողանալու եւ օլիգարխների երեխաները նույնպես չեն ծառայել բանակում եւ խուսափելու են միևնույնն է, կամ մարդը գործարար, ինքը 2 տարվա ընթացքում վաստակելու, ասենք $100,000 փոխարինը 2 տարի գնալ ծառայի, ավելի լավ չի այդ մարդը որոշակի գումար բերի մուծի եւ այդ գումարի փոխարեն 2 պրոֆեսիոնալ զինվորական վերցնեն աշխատանքի։ Մարդիկ, ովքեր բանակում ծառայել են եւ աշխատանք չունեն, այդ մարդկանց 2 հոգի պահվի բանակում աշխատավարձով ամեն ինչով, փոխարենը այն մարդու, որը միևնույնն է, sense tenants ինքը չի գնալու։ Հիմա ինչը լուզում ենք ասենք, ասենք տարեք դրանց բանակ, մի տարեք, միևնույնն է, նա չի գնալու բանակ։ Ավելի լավ չի օրինական բերի այդ գումարը մուծի, այդ գումարի փոխարեն պետությունը 2 հոգի մարդ վարձի եւ բանակը կլինի պրոֆեսիոնալ եւ զոհերը կլինեն քիչ եւ ավելի ամեն ինչ ավելի լավ կլինի։ Ես մի հարց կամ պարոն Սահակյանին, պարոն Սահակյան, եթե անվճար բանը հանենք, օրինակի համար այդ 10%-ը, էլի բյուջեն կլծվի, որովհետև այդտեղ էլ մեծ թվով մարդիկ են, ովքեր շատ էլ լավ կարող են վճարել, բայց բանակից խուսափելու համար տարկետում, որովհետև հետո մագիստրատուրայից է միջոցով խուսափելու, հետո հասցնելու է պաշտպանած լինելու, այսինքն նրանք այսպես ասած այդ խողովակով անցնելու են։ Ես ասում եմ, եկեք խողովակը դնենք մի կողմ, դնենք, ես համաձայն եմ, մինչև չդնեք մի կողմ, ես ձեզ չեմ լսի, որովհետև ես գիտեմ ինչ եք ասում, այդ մենք լսել ենք 20 քանի տարի, մենք այդ լսում ենք, աշճանաբար հանգիստ, այո, աշճանաբար քանվում Հայաստանը, աշճանաբար դատարկվում, աշճանաբար դառնում ավելի անտանելի Հայաստանում ապրելը, ես ասում եմ, եկեք սկսենք Հայաստանի առողջացումը եւ սկսենք բանակից այդ առումով պարտքը կատարելուց, ոնց որ ուզում ենք, որ հարկերը մուծի, այդպես էլ ուզում ենք պարտք չմնա, որից հետո դարձնենք մի տարի անմիջապես, որտեվ եթե 20%-ով ովքեր հիմա չեն ծառայում, ինքան իրանք մտնեն ծառայության ոլորտ, 2 տարին կդառնա մի տարի, հնարավոր կլինի, այդպես չի քննարկում, ինչու չի կարելի այդ բաներն անել։ Մեր ուշադրությունը հրավիրում են այս բաների շեղող թեմաները, սրանք շեղող թեմաներ են, ինձ անգամ հետաքրքիր չեն այս որոշումները, ինձ ճիշտ հասկացեք, հետաքրքիր են, որ սրում են անարդարությունը, դու հերթական անգամ զգում ես, որ այդ բանը քեզ պարտադրում են այդ անարդարը, որի հետ ես հաշտվել չեմ կարող։ Լրագրողներին տեղեկացնեմ, որ իմ վերջին հարցն է պարոն Սահակյանին, հնարավորություն կտրվի նաև ձեզ հարցեր տալու, հետո կշարունակենք քննարկումը։ Պարոն Սահակյան, երբ որ Կրթության գիտության նախարարությունը այս նախագիծը տարավ կառավարություն, արդարադատության եւ արտաքին գործերի նախարարությունները դիտարկումներ արեցին եւ դիտարկումները իրավական ոլորտին էր վերաբերում, նշվում է մարդու իրավունքների եվրոպական հռչակագիրը, սահմանադրությունը, դրանց հակասելը եւ ի վերջո կոնվենցիաները, որ խտրականություն չի կարելի դնել եւ մարդու ունի իրավունք կրթության, նաեւ ընտրելու վայրը եւ տեղը, թե ինքը որտեղ կրթվի։ Այս դիտարկումները կրթության եւ գիտության նախարարությունը մի կողմ էր դրել, գրել էր, որ չի ընդունվում, եւ այնտեղ կարմիր գծով գնում է միայն այն փաստարկը, այսինքն հակափաստարկը կրթության գիտության նախարարության բանակը համալրելն էր, կարմիր թելով գնում է, այո, ես որոշում, այո, ինձ մոտ կա, կարող ենք միասին էլ նայել,
Այդ դեպքում ինչ է նշվում բանակը եւ ես ուզում եմ հասկանալ կրթության գիտության նախարարության միտումը բանակն է թե կրթության ոլորտում արդարությունը մի քիչ ինձ համար անհասկանալի է դեռևս Հայաստանի Հանրապետության բոլոր գերատեսչությունների ամենաառաջին խնդիրներից մեկը նաեւ բանակն է որովհետեւ մեկ մի մոռացեք մենք փաստացի պատերազմի Չենք մոռանում ներեցեք մի փոքր նկատառում նոր շարունակեք պաշտպանության նախարարությունն ասում է որ տարեկան 20-30 զինվորի ինձ ոչինչ չի տա եթե նա կարող է գիտական ավելի մեծ Ուրեմն տարեկան 20-30 զինվորի հարցը չի եթե մենք 200 հոգի գործողում ենք դրանցից 160-170 հոգին տարեկետում են ստանում եթե դա բազմապատկում ենք 6-ով այսինքն միջինացված այնտեղ բակալավր այսինքն ստացվում է մոտավորապես մի գունդ թե մի չգիտեմ զորամասը 300 հոգիա չգիտեմ հա մի 1000-ից ավել մարդու հետ կապված խնդիր ենք լուծում եւ եկեք չքննարկենք թե մի զինվորը ինչ կարա անի Հայաստանի Հանրապետության համար սաղ չի խնդիրը խնդիրը սկսեմ հարցերի հերթականությունից բնականաբար մյուս գերատեսչությունները նրանց համար են որ իրենց կարծիքը դելադրեն մենք իրենց կարծիքը մի կողմ չենք դրել մենք ամբողջացրել ենք եւ ներկայացրել ենք կառավարության քննարկմանը կառավարությունը քննարկել է եւ քվեարկությամբ են որոշումներ կայացնում որոշել են որ ընդունում են դա որոշում է դարձել ինչ վերաբերվում է Այսինքն ԿԳՆ-ն կարծում է որ չկա սահմանադրության եւ ՄԵԴ-ի հետ կապված որևէ խնդիր այստեղ բացարձակ կրթության իրավունք չի ոտնահարվում բացարձակ ոչ մի կրթության իրավունք չի, ոչ մի խտրականություն չի իրականացվում։ Մենք ասում ենք, որ բանակից ծառայելը կապ չպետք է ունենա կրթության հետ։ Եթե մենք ուղարկում ենք կրթության, ուրեմն պետք է մարդիկ գնան կրթության նպատակով։ Եթե կապ պիտի ունենա այսքան թվով սովորողների համար, դուք էլ չեք, որովհետև կապ կա։ Միևնույնն է, ինչ որ քանակի սովորողներ, բարզա տարկետման իրավունք են ստանում։ Ուրեմն կապ կա, մի ասեք չկա։ Ասեք որ կարգավորվում առաջ, եթե 150-160 էր, հիմա ձեր հաշվումով դառնում է 120, այդպես ասեք։ Ամբողջ խնդիրը ոչ թե ամբողջ խնդիրը, բայց իրոք դուք քչացնում եք քանակը, դուք չեք վերացնում։ Մենք խնդիր չենք դրել քչացնելու, կոնգլեյան, մենք խնդիր ենք դրել նպատակային դարձնելու։ Միաժամանակ զորակոչիկների սահմանափակ ռեսուրսների առկայության պայմաններում գրված է, ես ասում եմ կառավարության որոշումից, պայմաններում նախագծի ընդունումը որոշ չափով կնպաստի զորակոչի կազմակերպման առթիվ որոշ չափով նաև դրան կնպաստի, բայց հիմա մենք ֆիքսելու ենք մեր հաջորդ քայլը լինելու է բուհերի եւ մասնագիտությունների ընտրություն, որտեղ ինչի եք դրանով եք մենք Հայաստանի Հանրապետությունը չկա քրթության գիտության նախարարությունը դրանով մենք դրանով զբաղվում ենք որովհետեւ քրթությամբ զբաղվեք հայաստանյան քրթությամբ հայաստանցիների խնդիրներով զբաղվեք մի պետական համաձայնագրերով քրթաթոշակային ծրագրերի պարտավոր դա նրա համար չենք վերցնում որ դա լավ բան է ուղղակի մենք դա վերցնում ենք որովհետեւ մենք դրա հետ կապված որոշակի նպատակներ ունենք որովհետեւ այդ մասնագիտությունները մեր Հայաստանի Հանրապետությունում կամ լավ չեն դասավանդվում այսինքն այն մակարդակի չեն կամ իսպար բացակայում են օրինակ վերեմ օրինակ ավիացիոն ինստիտուտ մենք չունենք ինչպես Ուլյանովսկի ավիացիոն ունի ինստիտուտը եւ մենք տարեկան 5 հոգի ուղարկում ենք այդ ինստիտուտ որովհետեւ օթաչուներ պատրաստեն Այդվում եւ մեր շրջանավարտ Շանթ Խղղաթյանին ում ես հաջողություններ եմ ցանկանում բայց ես չեմ ուզում որ Շանթ Խղղաթյանի եւ իր դասընկերոջ որ հիմա աշխատում է բանում Հայաստանում Երևան խտրություն լինի ես ասում եմ սիրելի Շանթ քեզ դպրոցում կրթահամալիրում մենք այդպես ենք կրթել որ դու չհանդուրժես այդ իսկ մենք օրենքով իրեն հրամցնում ենք եւ ես գիտեմ որ Շանթը միևնույնն է ավիացիայով զբաղվելու էր եւ հաջողություններ ունենալու նաեւ ծառայելուց հետո գնալու պայմանով ուզում եմ ասեմ նա ով հաստատ սովորելու է որ մտքում այդ բանը կա ինքը դա անելու է որովհետեւ դա իր համար է անում եւ մենք փորձում ենք իսկ եթե հրաժարվելու է դրանից ուրեմն ավելի լավ ուրեմն շնանակում ընտրելու է այն գործը որ ավելի համապատասխան է Այսքան բանակի գործոնը ես ուզում եմ որ բանակը չմիջամտի մեր անձնային կյանքին այդ առումով։ Իսկ դրա համար ընդհանրապես պետքա իրարից անջատել հենց սկզբից 18 տարեկան լրացած արական սերի բոլոր քաղաքացիները, ովքեր առողջության խնդիր չունեն, հրապարակային, քաղաքացիական, հասարակության հսկողության ներքո պիտի ծառայություն անցնեն առանց բացառության
Եվ լրագրողները պիտի զբաղվեն միայն դրանով, գնան դիրքերը եւ նայեն այդ տարվա 18 տարին դրածած, ես ինչի տղան, ծառայում է թե չի ծառայում։ Ու ինչպես է ծառայում, ու ռեպորտաժները բանակի մասին սկսեն դրանից։ Ու դուք կտեսնեք մի տարում բանակում ինչքան բանա փոխվում։ Կամ էլ այդ օլիգարխները, այդ մարդիկ ստիպված կլինեն Հայաստանից գնալ, որը Հայաստանը կշահի։ Շնորհակալություն հնարավորություն տանք լրագրողներին հարցեր ուղղելու, հետո նորից Գրիգոր Արտյոմյան, Հայ ռադիո լյուսը երիտասարդական ծրագիր, այնուամենայնիվ պարոն Բլեյանի ասածը, պարոն Սարգսյան, դուք ունեք, ասացիք, որ ուսումնասիրություններ եք անցկացրել, ուսումնասիրություններ կան այն մասին, թե բանակի զորակոչվելուց հետո քանի ուսանող է շարունակում իր բարձրագույն հետևական կրթությունը։ Գիտեք, տենց մենք որոշակի վիճակագրություն իրականացնում ենք, թվերով կոնկրետ չեմ կարող ասել, բայց հիմնականում ես ձեզ ասեմ, մի փոքր ինձ ընդգրկուն ներկայացնեմ, շատ շատերը, որոնք մեկնում են սովորելու, իրենց թվում է, թե շատ ամեն ինչ հեշտ է լինելու, եւ նրանք մտածում են, որ անմիջապես բակալավրից հետո մագիստրատուրա, ասպիրանտուրա կշարունակեն իրենց կրթությունը, եւ ես գիտեմ շատ-շատ երիտասարդներ, որոնք սովորելուց հետո, ավարտելուց հետո իրենց կրթական ծրագիրը վերադառնում են եւ ուղղակի շարունակում են ուսումը Հայաստանի Հանրապետությունում։ Չեմ հասկանում, չեմ ասել, այսինքն ծրագրով ստանակրթություն կամ դիպլոմ ավելված ստանալ, հետո վերադառնա Հայաստան մագիստրատուրայով կամ օրդինատուրայով, ասենք։ Հենց դա եմ ասում, գալիս են, օրինակ ես երեք իմ մոտ մի երիտասարդ էր, որը որ մագիստրատուրան սովորել է Վրաստանում այս այդ դպրոցում, և ուզում է վերադառնալ Հայաստան և իր թե հետբուհական կրթությունը, ասպիրանտական կրթությունը շարունակել Հայաստանի Հանրապետությունը, որտեղ ինքը հասկացել է, որ նույն բան հա, որ ինքը ծառայել, իհարկե, իհարկե, մանավանդ մենք բժշկական մասնագիտություններով շատ-շատ ուսանողներ ունենք, որոնք ծառայում վերադառնում են, նորից դիմում են և մեկնում են հատկապես Ռուսաստանի Դաշնություն։ Շատերը, որ գալիս են, արդեն ասեցի, այսինքն իմ փորձառությունից եմ ասում, կամ որ շարունակում են կրթությունը, կամ որ չեն շարունակում, բայց առավել, եթե ամուսնանում են, այսինքն ընտանիքի խնդիր առնում, դրանց մեծամասնությունը պաստորեն չի շարունակում կրթությունը, քանի որ այդ ընդհատումը կրթության նվականին ազդում է նրանց վրա։ Այդ միշտ եղել է, այդ տարիներ շարունակ եղել է, և քիչ տոկոսը դրանցից, որ շարունակում են կրթությունը, այսինքն մագիստրատուրա, հետագայում բժիշկների բարեգամ չգիտեմ ճիշտ ասած, միգուցե բժիշկները սպեցիֆիկ ավելի շատ են բժիշկները, և ենթադրում եմ, որ ավելի շատ բժիշկները հիմնականում հետ են գալի, բայց հումանիտար մասնագիտությունների գծով, թեկուզ ճշգրիտների գծով մարդիկ ուղղակի գնում են աշխատանքի հետքերով։ Մի բան էլ կուզեի ավելացնել նախորդ ասվածներին, բանակետ կապված, օրինակ ես անձնապես չէի ցանկանա, որ պարոն Բլյանը ասում է բոլորը ծառան, չէի ցանկանա օլիգարխների կամ ասենք բարձր պաշտոնյան երեխեքը բանակում գնան ծառան, որտեղ ընդեղ էլ լրիվ համը կհանեն, էլի բանակում, այսինքն այն երեխը եւ փորձ ցույց է տալիս, որը տենց է, այսինքն իրանք կլինեն արտոնյալ պայմաններում, այլ մյուս երեխեք կլինեն ոչ արտոնյալ պայմաններ, դրա համար առաջարկում եմ այդ տարբերակով թող իրանք գումարը մուծեն իրանք տեղի Հովանես ջան, այս հրատապարտվածությունը, որովհետև մենք խոսում ենք հասարակության մասին, գիտեք, հասարակություն չի ձևավորվի, որովհետև հասարակությունում լինում են եւ ուրեմն հարուստներ, շատ հարուստներ, պակաս հարուստներ, աղքատներ, լինում են իշխանավորներ եւ լինում են պետական այլ պաշտոնյաներ եւ այլ զինվորականներ, բոլորը միասին ձևավորում են հասարակ մարդկանց բանը, որտեղ խտրականությունը պետք է բացառվի։ Եթե մենք խտրականության բացառումը, դուք դասավանդում եք, գիտեմ, սահմանադրություն նաև, միայն թողնում ենք սահմանադրության համար, և դա չի լինելու իմ ու ձեր հարաբերությունների բոլորիս այդ կարգավորման վարկը, հա, ապա մենք
Շատ կներեք գնալու ենք հայաստան։ Իդեալական տեսանկյունից դուք շատ լավ բան եք ասում, չէ, իդեալական տեսանկյունից իհարկե ձեր ասածի հետ համաձայն եմ, բայց ես ելնում եմ տվյալ պարագայում այն ինչ որ ունենք այդ վիճակից։ Ես ասում եմ հասնենք նրան կամ դնենք այնպես, որ այդ օլիգարխը գնա, այսինքն կամ ինքը պիտի ձևավորի հասարակություն, կամ ինքը պիտի գնա, որովհետև ինքը աշխատում է ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Ես դեմ չեմ, բայց ես գիտեմ, որ հնարավորություն ունեմ, մի հազար ներողություն, օրինակ այդ միջպետական կրթաթոշակային ծրագրերով շատ-շատ մարդիկ են գալիս խորհրդատվության ուղակի, եւ ես իրենց ես ասեմ, շատ բավականին արդյունավետ է, եթե երբ որ իրենց հետ աշխատում ես եւ չես զլանում, իրենց բացատրում ես, եւ շատ-շատ մարդիկ ուղակի հասկանում են, որ չարժի ուղակի 2 տարի ծառայելու համար, հետո ամբողջ կյանքում փախ սենց ինչ որ գողեգող մանգալ, այսինքն ինչ որ մի բանից ոնց որ դու փախնես անընդհատ, դու ստիպված ես լինում գնալ մագիստրատուրա, դու ստիպված ես լինում գնալ ասպիրանտուրա, դու ստիպված ես լինում 3 տարում պաշտպանել միայն թե, եւ ես ձեզ ասեմ, որ բավականին մարդիկ մտքափոխվում են։ Տիգրան ջան, հետո ես գիտես ինչ եմ ուզում շարունակելով քո խոսքը։ Ուղղակի մենք չպետք է զլանանք, անձամբ ես չեմ զլանում եւ բոլորին համբերատար այդ ամեն ինչը բացատրում եմ։ Գիտական գործունեությունը մենք չպիտի կապենք անպայման պարտադիր ձեւով գիտական աշխանը, չի կարելի։ Դուք վերցրեք այսօր ակադեմիական կամ ոչ ակադեմիական բուհերում այդպես ուսումնասիրություն դժվար։ Դուք կտեսնեք մեծ թվով գիտական, գիտաշխատողներ են, մարդիկ, ովքեր չեն պաշտպանել։ Իմ, ես ֆիզիկայի ֆակուլտետն եմ ավարտել։ Իմ դասա Երևանի պետական համա, իմ դասախոսների մեջ կային հարգելի մարդիկ, ովքեր երկար ժամանակ չէին պաշտպանում, եւ ովքեր շատ ուշ էին պաշտպանում, բայց իրանք շատ ավելի հարգված էին, եւ իրանք գիտական պրոդուկտ է, հետազոտական պրոդուկցիա, ավելի շատ էին տալիս։ Հենց սկսում ես գիտական աշճանը կապել բանակի միսի բաներ, դու վիրավորում ես, նաև վտանգում ես այդ մը, որովհետև իսկական գիտնականը, իրա մտքերը այդ գիտության հետ են, գործնեության հետ են, իրան այդ բանի հետ չեն, այդ գիտխորհրդի պաշտպանելու, դուք տեսակ ինչ է կատարվում մեր աչքի առաջ։ Եվ մի քանի քայլ կա, որ պետք է անել, ես ասում եմ որպես կրթության գործի կազմակերպիչ, որովհետև ես շատ ուզում եմ, որ ինչ որ խումբ երեխաներ, սովորողներ շարունակեն գիտությանը ծառայել անմնացորդ։ Ունեմ միշտել ուզում եմ հասարակության, այսպես ասենք, ուրիշ գործներությամբ զբաղվի եւ իրար հետ ձևավորեն այդ հասարակությունը։ Ախար մենք այս 20 քանի տարում ստեղծեցինք այս բաները։ Եվ հիմա փոխանակ քանդենք, մաքրենք այդ միջնապատերը, մենք սկսում ենք քննարկել լուրջ դեմքով, իսկ դուք ուսումնասիրել եք, ի՞նչ ուսումնասիրես։ Պետք է հնարավորություն տանք հարցերին, պատերը հանել մարդկանց մեջ ու անընդհատ ձևավորել այդ հասարակությունը։ Խնդրեմ, ներկայացեք եւ հարցը։ Քնարիկ Խուդյան, IPRS-EM։ Կարծես այս որոշման մասին արդեն բոլորի կարծիքը հասկանալի է։ Ես ուզում եմ մի այլ որոշման մասին հարցնել, որը կրկին հանրակրթությանն է վերաբերվում։ Խոսքը կրճատումների մասին, կառավարության որոշման մասին է, որ հատկապես 300-ից պակաս աշակերտներ ունեցող դպրոցներում ինչ որ հաստիկներ վերանալու են։ Ուզում եի հասկանալ, ինչ նպատակով է դա այդ 7000 մոտ ամբողջ հանրապետությունում հաստիկները կրճատվում։ Մերսի։ Բնականաբար թեմա ինչի վերաբերում, բայց կարծիք, եթե ցանկանում եք, կարող եք արտահայտել։ Ես վստահ չեմ, որ կրթության գիտության նախարարության համապատասխան աշխատակիցն է հիմա նստած մեզ հետ։ Լիովին համաձայն, որովհետև ես ամբողջությամբ չեմ դիապետում։ Ես որպես ՊՕԱԿ-ի տնօրեն, կրթահամալի, որի կազմում 8 դպրոցը գործում, հանրակրթական, հա, որտեղ մեր հիմնադիրը հենց կառավարությունն է Հայաստանի եւ լիազոր մարմինը հարգելի կրթության եւ գիտության նախարարությունն է, ինչ որքան էլ որ մենք հեղինակային կրթական ծրագրեր ենք իրականացնում նախարարության իհարկե պատվերով, բայց մենք ՊՕԱԿ ենք, պետական ոչ առևտրային կազմակերպություն ենք, եւ մեր իրավակազմակերպական ֆինանսավորման մյուս բաները չի տարբերում մյուս 1400 հանրակրթական դպրոցների ՊՕԱԿ-ներից։ Այստեղ էլ տեսեք, երբ որ գնում ենք ոչ իրավական, ՊՕԱԿ-ը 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 նշանակում է սովորող թվով ֆինանսների նախարարության կառավարության սահմանված կարգով ստանում է ֆինանսավորում, ինքն է որոշում իր հաստիկները, խորհրդով հաստատում է, այսինքն փորձում է ավելի արդյունավետ ծախսել եւ այլն։ Օրինակ մեր կրթահամալի մենք ներքին որոշումներ են դրանք, բայց այն դեպքում, երբ որ
պոակից խլվում են այդ իրավունքները որպես կազմակերպություն, պոակի տնորենը դադարում է պոակի ղեկավար լինելուց, եւ պոակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը սկսում է գործել այնքանով, որքանով մարզպետն է որոշում, այստեղ էլ իրավունքի հարցը, ձեր առաջացած խնդիրները ու տասնյակ էլի առաջանում են, իսկ ընդամենը պետք էր, որ այդ կազմակերպության ղեկավարը հասարակության առաջ, հա, իր կանոնադրությամբ, ՊՕԱԿ-ի մասին օրենքով սահմանված կարգով պատասխան տար, այսինքն այդ կրթական հաստատության պահպանության համար ծախսա տրված, չէ՞, հիմա ուզում ես տեղակալ պահես, պահի չես ուզում, մի պահի, այսինքն դրանից քեզ տրվող գումարը չի մեծանում, իմացաք ինչ եմ ասում, ուղղակի դու ավելի խելամիտ պետք է ծախսես, պիտի մենեջեր լինես, եթե այնպես անես, որ գումարը հասնի սովորողին, ոչ թե գնա ինչ-որ մարդկանց փոշակ տալու։ Պարոն Բլեյան, ներեցեք, այս հարցի շուրջ, եթե ավելի մանրամասն եք ուզում, կարող ենք այս թեմայով քննարկումից հետո առանձին բանախոսներին խնդրեմ։ Պարոն Հովանիսյանը մի նկատառում ուներ ուղղակի կարծիք։ Մի նկատառում էլ, որ մարդիկ, ովքեր խուսափում են բանակային ծառայությունից, 27-ը լրանալուց հետո նրանք որոշակի գումար ամեն զորակոչի համար վճարում են, ու փաստորեն ստանում իրենց զինվորական գրքույկը։ Սա էլ պետք է հաշվառենք, որ շատ շատերը ուղղակի կարող են այս միջոցով նույնպես խուսափեն բանակային ծառայությունից, ու շատերը կան, ես ճանաչում եմ, ովքեր ստացել են իրենց զինվորական գրքույկը, եւ նորից բացերից մեկն է, որ ունենք սա։ Պարոն Սահակյան, եթե լրագրողները հարցեր չունեն, կխնդրեմ պարզաբանեք, թե հանձնաժողովը ինչ ցուցանիշների հիման վրա է որոշում կայացնելու, թե որ ուսանողն է իրավունք ստանալու, ինչ էր կան այդպիսի ցուցանիշները, թե ով է իրավունք ստանալու միջպետական ծրագրով դրսում ուսանելու։ Ուրեմն կառավարության հստակ ընդհացակարգ կա, որով տրամադրվում է տարգետում կառավարության որոշում, ուղղակի դրանից առաջ սահմանվելու է բուհերի ցանկ եւ մասնագիտությունների ցանկ, որտեղ որոնց առկայության պայմաններում միայն քննարկվի տարգետման տրամադրման հարցը կառավարությունը, այսինքն ինքը հանձնաժողովը կառավարությունն է, այսինքն կոնկրետ ուսումնական հաստատությունների գծով է հիմնական որոշումը։ Օրինակ, ես ասենք, օրինակ վերեմ Գերմանիա սովորելու համար կրթաթոշակային ծրագիր իրականացնում է DAAD կազմակերպությունը, այդ ցանկում կարող է նշվել, որ օրինակ կրթաթոշակային այս ծրագրի տրամադրած կրթաթոշակների հետ կապված և նմանատիպ այլ, Չինաստանի կրթաթոշակները տրամադրում են Չինաստանի կրթաթոշակային խորհուրդը։ Անհատական որոշումը կառավարությունը կայացնելու իր աչքաչուր դեպքում, ես լավ չհասկացա, դուք կասկածում եք կառավարության որոշումը, մեղք եք վերցնում ձեր վրա զան։ Եթե հարցեր չունեն լրագրողները, ամփոփելով մեր զրույցը, պարոն Սահակյան, ես ուզում եմ այդուհանդերձ թերևս գրեթե մեկ ժամ եմ ենք զրուցում, ես ուզում եմ լսել կրթության գիտության նախարարության միտումը հետևյալ հարցի շուրջ, այս օրենքի նախագծով, այս փոփոխությամբ որն է ձեր առաջնահերթությունը, ինչ խնդիր է լուծում կրթության եւ գիտության նախարարությունը առաջ բերելով այս փոփոխությունը։ Կրթության եւ գիտության նախարարությունը միակ նպատակը պետք է լինի կրթությունը եւ գիտությունը, մեր ամենաառաջնահերթ խնդիրը, որ մենք ուզում ենք լուծել, դա նաե որ պետք է մեկնեն սովորելու բոլոր նրանք, ու առաջնահերթ խնդիրն է կրթություն ստանալը, այլ ոչ թե այլ բան է։ Մի քանի դիտարկումներ, ես ձեզ ասեմ, օրինակ ես երրորդ տարին ակրթության նախարարությունում կրթաթոշակային ծրագիրն եմ իրականացնում, ես կարող եմ ցուցակներն էլ բացել, նաև ովքեր են գնացել։ Իսկ ինչու՞ չեք հրապարակում լրել։ Մեր կայքում տեղադրվում են բոլոր հաղթողների ցուցակը, մենք իրականացնում ենք, դա շատ բաց, լրագրողներ են գալիս, դեսպանատան աշխատակիցներն են գալիս, ես օլիգարխի երեխա ճիշտ ասած չեմ տեսել, անկեղծ ասեմ։ Ինչի չեմ տեսել, որովհետև կրթաթոշակային ծրագրերը այն, որ մենք ենք իրականացնում, իրականում նրանց քիմքին արիշ չէ, այսպես ասեմ։ Նրանք անձնական նախաձեռնություն են, այն երկրներն ու այն համալսարանները, որ մարդիկ շատ դեպքերում ուզում են սովորել, Oxford, Harvard եւ այլ, դրանք ուղղակի մեր մոտ չկան։ Մենք ուղարկում ենք Ռումինիա, Բուլղարիա, Լեհաստան, Չինաստան, Ռուսաստան, նրանք արդեն գնացել են։
Ես շատ շնորհակալ եմ, որ դուք այդպես կարճ ասացիք, որ կրթության իրավունքն եք դուք փորձում իրացնել այս նախագծով, բայց թերևս այն որոշումը, այն նախագիծը եւ հիմնավորումները, որ ներկայացվել են կառավարություն եւ կարդում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այնտեղ հստակ իսկապես ամբողջ հարցը գնում է կարդում քաղաքացին լսում է։ Ես որպես հայ քաղաքացի կարդացել եմ եւ այնտեղ հստակ է նույնիսկ դիտողությունների պատասխաններում, որ առաջ է բերվում զինվորներ ապահովելու հարցը, որը այս պարագայում մի քիչ թյուրըմբռնում է։ Որովհետև այդ քանակը չի բարում բլեն։ Այսինքն, երբ որ կրթության գիտության նախարարությունը իրոք արդար կամ գլում այնպես ինչպես մտածում է եւ ինչպես գործում է, մենք դա վատը։ Ես իրոք համարում եմ լավ, օրինակ ես ինձ լավ զգացի, որ այս նախպաստաթուղթը կա հրապարակված, այս կարող եմ կարդալ, եւ այնտեղ այդ բաները դրված են, դուք համաձայն եք թե համաձայն չեք, բայց ուրիշ ինչ նպատակ կարող է բանանել, հետապնդվել։ Ամբողջ հարցն է, որ կրթության գիտության նախարարությունը փաստորեն կրթության ոլորտում հավասար իրավունք է փորձում ապահովել, բայց ներկայացվածը կառավարություն եւ պատասխանները կրթության գիտության նախարարության ավելի առաջնային են վերում զինվորական ծառայության եւ բանակից։ Այնտեղ ամեն նախադասության, ամեն պարբերության մեջ հստակ նշվում է, որպեսզի խուսափենք բանակից խուսանալու փաստարկներին։ Բացառենք այդ դեպքը։ Ես հստակ ասեմ, ամենաառաջին նպատակը բնականաբար մեր համար կրթություն ստանալու իրավունքն է։ Երկրորդը բնականաբար ինչու՞ չէ, ես դեռ պատմական չեմ տեսնում, մենք պետք է մտածենք։ Չէ, ուղղակի այնտեղ այնպես է պատասխանները, որ առաջնահերթ գալիս է ոչ որպես կրթության նախարարության աշխատակից, ես լիովին համաձայն եմ պարոն Բլեյանի տեսակետից։ Դե բայց իրոք կրթության գիտության նախարարությունը պիտի հենց դրանով զբաղվեր։ Ես համաձայն եմ։ Ես կասկածեք դա։ Ես չեմ վիճում, ես հակառակ ուզում եմ բարձաբանել բոլորիս համար։ Չի կարելի կրթության նախարարության վրա, որտեղ կա պաշտպանության նախարարություն, որը այլ բան է, արդեն բոլոր տեղ ղեկավարում եւ ներկայացնում։ Դնել այդ խնդիրը, այս դրա համար էլ կառավարությունը կազմված է նախարարություններից։ Գիտե պաշտպանության նախարարությունը որևէ դիտարկում կարծես չէր արել, հա, այսինքն ոչ մի տեսակետ չունեին։ Չունեին, հա, ուղղակի ոչ մի առարկություն եւ ոչ մի տեսակետ կարծիք։ Ամեն դեպքում շատ ուրախ եմ, որ միջպետական կրթական ծրագրերով այն ծրագրերը, որ մենք իրականացնում ենք, նման լայն արձագանք ունեն եւ ես այդտեղ շատ ուրախ եմ, որտեղ նաեւ դրա մեր աշխատանքի արդյունքն է։ Ամեն հնարավոր միջոցներով մենք լուսաբանում ենք կամ սահմանափակել չեր ընդգրկում հիմա եւ դա։ Ես հրավիրում եմ բոլորին մասնակցելու մեր մրցույթներին եւ դուք իրապես կհամոզվեք, որ մենք գոնե մեր մասով ատարտան ընտրություն ենք անում։ Շնորհակալ եմ, ես կուզեի լսել պարոն Բլեյանի եւ պարոն Հովանեսյանի կարծիքը ամփոփելով այսօրվա քննարկումը այս նախագծի վերաբերյալ, քանի որ այն մտնելու է ազգային ժողով։ Նախագիծը ինչպիսին է կրթության իրավունքի սահմանափակում, տեսնում եք այս նախագծով, թե ոչ։ Փակերջ։ Ընդհանրապես, երբ որ իրավակազմակերպական բոլոր ձևերի հայաստանյան բուհեր, ոչ հայաստանյան բուհեր, պետական, ուրեմն եւ ոչ պետական, մասնավոր, ոչ մասնավոր, ինչ ցավոք սրտի օրենքով արգելված է, բայց մեր կյանքում դա այնքան սովորական, ես դրա հետ հաշտվել չեմ կարող։ Կրթությունը պետքա լինի իրավական եւ այդ խտրությունը պետքա բացառվի, իրավահավասարությունը պետքա անքննելի լինի։ Սրանով այդ հարցը չի լուծվում եւ այդ խնդիր ցավոք սրտի դրված չի։ Սա վերաբերում է բոլոր տիպի բուհերին, մյուսներին։ Ես ասում եմ, եկել է այդ առումով իրական բարեփոխում կայացնելու հարցը։ Մանավանդ որ բոլոր, այո, ունենք շատ լավ երիտասարդներ, այո, ազատ տեղաշարժի իրավունքը պիտի ծառայի լիարժեք, ուրեմն կրթությանը։ Այո, մենք պետք է հասկանանք, որ շատ արագ Հայաստանը, եթե գրավիչ չդարձրի, մեր տաղանդավոր երեխաները չեն շենացնելու մեր երկիրը։ Եվ դրա վրա պետք է կենտրոնանանք։ Այո, Հայաստանը չի կարող համակենտրոնացման ճամբար լինի այն բաների ձեռքը, մնան այստեղ այն անճարները, այն որ ճար չունեն, երազում է, մտածում է, բայց ճար չունի։ Ես ինքս այդպեսի հայաստանցի չեմ եւ չեմ ուզում երեխաները իմ սաները այդպեսին լինեն։ Այսինքն այս բաց հասարակությունը, չէ՞, որ կրթության իրավունքի իրացման համար պարտադիր պայմանն է, որտեղ կրթությունն ու այս բաց հասարակարգը, կրթությունն ու դեմոկրատիան, ժողովրդը, դրանք անանջատ են պարզապես։ Այսօր այլ կերպ մտածել հնարավոր չէ։ Եվ այստեղ միայն դա կրթության նախարարության խնդիրը չի, չէ՞, սա իրոք քաղաքական ամբողջ համակարգային խնդիրները, եւ հասարակությունը պետքա այդ դիրքերից պահանջներ ներկայացնի կրթության նախարարությանը, այսինքն քննադատի, բայց այդ դիրքերից։
ոչ թե ասի, որ չէ, ես ինչ եք անում, հետ պտտեք, բերեք, չգիտեմ որ շրջան։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, այս նախագծի։ Նախագծի վերաբերյալ ասեմ, դրական միտումը այն էր, որ ես տեսա, որ կա փաստորեն քննարկում միջգերատեսչական եւ արդարության նախարարությունը, մարտիրանքների գրասենյակը նկատառումներն էին իրենց հայտնել այս հարցի կապակցությամբ։ Իհարկե, ես կողմնակից եմ մեր կրթության գործի, այսպես ընդլայմանը, մեր ուսանողների հետագա կրթությանը, միշտ խրախուսել եմ նրանց, բայց նմանատիպ, այսինքն օրենքներ եւ օրենքի նախագծերը, երբ որ բերվում է, շատ դեպքերում մենք տեսնում ենք այսպես պահային էֆեկտի գործոնը, այսինքն այս պահին ապահովենք որոշակի էֆեկտ, առանց մտածելու իրավիճակային լուծումներ, համար ես ավելի հակված եմ մտածելու, պետք է մտածես ստրատեգիական լուծումների մասին, ինչի մասին արդեն խոսեցինք, որպեսզի դրանով երկարաժամկետ արդյունք ապահովի եւ երկրի եւ թե անհատ ուսանողների համար, եւ իհարկե կարծում եմ, որ նմանատիպ նախագծերը պետք է ամեն կերպ պաշտպանեն, որպեսզի խտրականություն չդնեն տղաների, աղջիկների եւ ընդհանրապես սովորողների միջեւ։ Շնորհակալություն, հիշեցնեմ, այսօր պատերազմի եւ խաղաղության լուսաբանման ինստիտուտի նախաձեռնությամբ քննարկում էին կրթության եւ գիտության նախարարության կողմից ներկայացված զինապարտության մասին օրենքում փոփոխություն կատարելու նախագիծը։ Մեր բանախոսներն էին կրթության եւ գիտության նախարարության արտաքին կապերի եւ սփյուռքի վարչության պետ Տիգրան Սահակյանը, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի ղեկավար Աշոտ Բլեյանը եւ պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Հովանես Հովանեսյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։